Հայաստանի արժանապատիվ մեր սիրելի քաղաքացիներ, հիշում ենք չէ որ Նիկոլը դատվելու է, հիշում ենք չէ որ Նիկոլը մենակ չի, ուրեմն մենք գործ ունենք ոչ թե մեկ մարդու պետական դավաճանության, այլ կազմակերպած հանցավոր խմբի կողմից պետությունը թույլատրելու նպատակով իրականացված համալին գործողությունների հետ, որի արդյունքում տեղի ունեցել հայկական բանակի կազմաքանդում, տեղի ունեցել Արցախյան պատերազմի մեր համար ծանրագույն և շատ ցավոտ ելք։ Ինչևէ, հիշում եք, մենք երեք երթով բոլորս միասին շարժվեցինք դատախազության շենքի մոտ և փոխանցեցինք դիմում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, որտեղ հստակ ձևակերպեցինք հարցեր։ Մասնավորապես, հատուկ հնչական ծառայությունում հարուցված քրեական գործի շրջանակներում հարցաքննվել է արդյոք Նիկոլ Փաշինյանը, թե ոչ, ինչպիսի դատավարական կարգավիճակ ունի Նիկոլ Փաշինյանը այս քրեական գործում, եթե չի հարցաքննվել, ապա ինչու, քանի որ քրեական գործը հարուցված է նոյեմբերի 21-ից և մինչ այժմ գոնե մեզ հայտնի չէ որևէ քրեական գործողություն արտաքին իրենց կողմից հարուցված պաշտոնյական հիազորությունները չարաշահելու, իսկ իրականում պատմական մասշտաբի պետական դավաճանություն անելու համար։ Տվեցիք նաև հարց, արդյոք արգրավել է Նիկոլ Փաշինյանի կողմից իշխանության հիազորությունների յուրացման միջոցով գլխավոր շտաբին տրված պատերազմի 3-րդ օրը Հայաստանի զինված ուժերի դրա համալրումը դադարեցնելու մասին հրամանի ձայնագրությունը, թե ոչ։ Մյուս հարցը, արգրավել է արդյոք Հայաստանի պաշտպանության նախարարության 00038 հուշ գաղտնի հրամանը, թե ոչ։ Եվ 4-րդ հարցը, որ հարցաքննվել է արդյոք այս քրեական գործի շրջանակներում Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի պետը, զինված ուժերի։ Մենք ստացել ենք այսօր պատասխան Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազից այն մասին, որ ես մի րոպե հանեմ թուղթը, այն մասին, որ մեր կողմից բարձրացված հարցերը, նախ ուզում եմ մի բան շեշտել, որ ի պատիվ դատախազության մեր գործընկերների մեր պահանջի պատասխանը տրվեց մեր կողմից սահմանված ժամկետներում, չնայած նրանք ունեին օրենքով 10 օր ժամանակ։ Սա բայց ընդամենը սկիզբը, շահունակությունը հիմա կներկայացնենք։ Ուրեմն, ասում է, որ մեր կողմից
կողմից մատնանշված է բարձրացված հարցերը այս պահին ելնելով գործի շահերից հրապարակման ենթակա չէ։ Սակայն միևնույն ժամանակ հայտնում է, որ արդեն իսկ ձեռնարկվել են, ինչպես նաև ներկայումս ձեռնարկվում են անհրաժեշտ բոլոր միջոցները քրեական գործի լրիվ, օբյեկտիվ և բազմակողմանի նախաքննության բոլոր հանգամանքները ուշադրություն, այդ թվում նաև մեր կողմից երեք իրեն հանձնված հանգամանքները բացահայտելու նպատակով։ Նաև հայտնվում է հանձնառություն, որ հաշվի առնելով այս քրեական գործի նկատմամբ հանրային հետաքրքրվածությունը և ուշադրությունը, խոստանում է առավելագույնս հրապարակային ձևով ներկայացնել այս քրեական գործի նախաքննության ընթացքում ձեռբերված բոլոր տվյալները։ Ինչևէ, հաշվի առնելով դատախազության շատ խիստ պայմանական կոնստրուկտիվ վարքագիծը, մենք այսօր որոշում ենք այստեղ միասին, որ տալիս ենք դատախազությանը խելամիտ ժամկետ, մինչև երկուշաբթի օրը, ժամը 14:00, իրականացնել հետևյալ հնչական գործողությունները. Հարցաքննության հրավիրել Նիկոլ Փաշինյանին։ Նրան շնորհել կասկածյալի դատավարական կարգավիճակ։ Անհապաղ ձերբակալել պետական դավաճանության մեղադրակով Նիկոլ Փաշինյանին։ Այնուհետև կասեցնել Նիկոլ Փաշինյանի դիազորությունները Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում։ Հաջորդ քայլը, որ մենք ակնկալում ենք մեր իրավապահ համակարգի դատախազությունից, դա Նիկոլ Փաշինյանի քրեական օրենսգրքի 299 հոդվածով պետական դավաճանությունով մեղադրանքի առաջադրում և կալանքը որպես հավաման միջոց կիրառելու պահանջ։ Ամբողջությամբ և լիարժեք իրականացնելու համար։ Հաշվի առնելով այս քրեական գործի ազգային անվտանգության, ներքին և արտաքին, ներքին կայունության պահպանման օրվա հրամայականը, ժամկետը տրվում է բավական սուղ, թողներող լինեն մեզ մեր գործընկերները, բայց իրավիճակը պահանջում է հրատապ քայլեր։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը այսօր եզակի շանս ունի մտնել Հայաստանի պատմության մեջ որպես Հայաստանի իրավական կարգը վերականգնող և պետական դավաճանի ձերբակալող անձ։ Առայժմ իր մոտ պահպանվում է այդ հնարավորությունը։ Ես նորից եմ կրկնում լիահույսեմ, որ դա տեղի ունենա։ Ինչևէ, մինչև երկուշաբթի օրը, ժամը 14:00, մենք սպասել դատախազության վերանշված պահանջների կատարման վերաբերյալ հանրային հաշվետվության։ Ապա եթե դա տեղի չունենա, ապա ամբողջ դատախազական համակարգը կանչվելու է մասնագիտական պատասխանատվության Հայաստանի ամբողջ իրավաբանական հանրույթի կողմից։ Եվ մենք սկսելու ենք անժամկետ նստածույց գլխավոր դատախազության դիմաց պահանջելով անապահ հարցաքննել և կալանավորել պետական դավաճան Նիկոլ Փաշինյանին։ Այս ճգնաժամը պետք է ունենա իրավական լուծում։ Մենք պետք է ստեղծենք իրավունքի պետություն։ Մենք պետք է հաստատենք օրենքի առջև բոլորի հավասարություն։ Մենք պետք է ունենանք իրավունքի գերակայություն։ Եվ այսօր դրվում են ապագա Հայաստանի իրավական հիմքերը։ Հետևաբար բոլորիս կոչ եմ անում հանրային ուշադրություն առավելագույնս սևեռել այս քրեական գործին, որ իրականում ոչ թե պաշտոնեական լիազորությունների չարաշահում է, այլ պատմական մասշտաբի պետական դավաճանություն։ Եվ այս գործընթացը պետք է արագ հանգուցալուծվի, իսկ Հայաստանի ներքաղաքական կյանքը պետք է վերադառնա բնական քաղաքական բուն։
Հիշում ենք, չէ՞ որ Նիկոլը գտա դատվի։ Հիշում ենք, չէ՞ որ Նիկոլը մենակ չի։ Ուրեմն երկու շաբթի օրը ժամը 14:00 մենք հրապարակային կներկայացնենք Հայաստանի Հանրապետության դեմ թշնամուն օգնելու եղանակով պետական դավաճանություն կատարած կամ դրան անուղղակի օրեն օժանդակած բարձրագույն պաշտոնատար անձանց ամբողջ ցուցակը։ Մեր ազգը պետք է ճանաչի պետական դավաճաններին անունով և դեմքով։ Հետևաբար նորից ենք հիշում Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, դրականություն։ Սիրելի հայրենակիցներ, երեկվանից Նիկոլ Փաշինյանը մեր ժողովրդին բաժանելու նոր ձև է գտել։ Ասում է ովքերին հրաժարականը պահանջում են էլիտայը, որովհետև իր կիսագրագետ, կիսահամալսարանի շրջանավար, կիսալրագրող, բամբասող լրագրողի տասնամյակների աշխատանքով ուղեղը չի էլ հասել, որ երկիրը էլիտաներով է, երկիրը արժանապատիվ մարդկանցով է, երկիրը մտավորականներով է, երկիրը երիտասարդությամբ, գիտնականով, բժշկով, սպայով է երկիր, ոչ թե կիսաստներով, պաշտոնյաների վրա գրելով, կար ստով հասնել իշխանության, որ վերջում է, երկիրը ծախ է։ Եվ այսօր, ովքեր այստեղ քայլում են, կանգնած են, շենքերի մեզ ողջունում են, ովքեր իրենց հայտարարություններով միացել են Նիկոլի հրաժարականի պահանջին, նրանք է, որ արժանապատվության տերն է, գիտնականներ, մտավորականներ, բժիշկներ, այսօր անստող օրերի ոստիկանության բազմաթիվ սպան է, այսօր պաշտոնատող գնդապետեր ոստիկանության, հարցահասավ միջև, ազգային անվտանգության ծառայության գեներալների, գնդապետների, ովքեր հասկանում են, որ օր, վայրկյան, ժամ ավել Նիկոլի թողնելով մենք կորցնում ենք երկիրը, կորցնում ենք, դրա համար է, որ ասում ենք, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, ժամանակ են ձգում դավաճանը, 6 ամիս ասում են թողեք պաշտոնավարը, գողության վրա բռնեն ջանդամ, գրագողության վրա բռնեն ջանդամ, խմելու համար ասենք ջանդամ, 6 ամիս էլ մնան լակի, ցանկացած ցանցանքի, բայց տեսնում ենք ամեն օր կորցնում ենք սոթքը, հիմացյունիքը, ամեն օր երկրից մի կտոր է տալիս, դրա համար